Ողջույն բոլորին, ձեզ հետ Միլան է։ Այսօր պատրաստել ենք դասական բիսկվիտ գազօջախի վրա կաթսայի մեջ։ Այս բիսկվիտը պատրաստելու համար նախապես պետք է պատրաստենք կաթսան։ Ես վերցրել եմ ալյումինե կաթսա, այսպես է կաթսայի խորունկ և լայն։ Կաթսայի տակը դրել եմ յուղաթուղթ և մի քիչ կարակ, անպայման պետք է քսենք կաթսայի տակ կարակ։ Կարող եք առանց կարակ քսելու էլ անել, բայց ես միշտ քսում եմ։ Պես անհրաժեշտ կլինի նաև սրպիչ, անպայման կփակենք կաթսայի բերանը խոնավեցրած սրպիչով և հետո նոր կդնենք կաթսայի կապարիչը։ Կաթսան առայժմ կդնեմ մի կողքի։ Մեզ անհրաժեշտ է այսպիսի սարք, որը կոչվում է կրակ ցրիչ։ Սա կդնենք կաթսայի տակ, անմիջապես կրակի վրա, և այս ծակոտիներով կրակը հավասարաչափ կտեղաբաշխվի մեր կաթսայի տակ, և այդպես բիսկվիտը կթխվի հավասարաչափ։ Ասեմ, որ ես բիսկվիտը թխում եմ միայն այսպիսի ալյումինե կաթսայի մեջ, ուրիշ տեսակի կաթսաների մեջ չեմ թխել և չեմ փորձել, և միշտ թխել եմ գազօջախի վրա, էլեկտրական սալիկի վրա նույնպես չեմ փորձել, դրա համար չեմ կարող ասել, ինչպիսին կլինի էլեկտրական սալիկի վրա կարելի է թխել, թե չի կարելի։ Բիսկվիտի համար մեզ անհրաժեշտ են հետևյալ բաղադրիչները։ Ձու, ես նախապես ձվերը բաժանել եմ արդեն սպիտակուցների և դեղնուցների, ալյուշ, շաքարավազ, կիտրոնի կեղևի քերուկ, ես վերցրել եմ միայն դեղին մասերը, կիտրոնի սպիտակ մասերը դառն են, դրա համար անհրաժեշտ է վերցնել միայն վրայի դեղին մասը։ Վերցրել եմ կիտրոնի հյութ, մեզ անհրաժեշտ կլինի նաև վանիլին, ես վերցրել եմ վանիլինի փոշի, եթե չունեք կարող եք վերցնել վանիլային շաքարավազ կամ վանիլինի օշարակ։ Անհրաժեշտ է նաև փխրեցուցիչ, 1 թեյ գդալ։ Հիմա կհարենք սպիտակուցները, մինչև լավ փրփրեն։ Սպիտակուցները հարելու համար պետք է վերցնենք շատ մաքուր աման, որ լինի առանց յուղի հետքերի, որովհետև յուղի պարունակությունը ամանի պատերին կարող է չթողնել, որ ձեր սպիտակուցը լավ փրփրի և դուք ստանաք նորմալ ճիշտ բեզը։ Սպիտակուցների մեջ պետք է չլինի դեղնուցից ոչ մի կաթիլ, որովհետև դեղնուցն էլ է խոչընդոտում սպիտակուցների լավ բարձրանալուն, և պետք է լինի ամանը չոր և շատ մաքուր, նաև մաքուր և չոր պետք է լինեն հարիչի թատիկները։ Հիմա սպիտակուցներին միանգամից կավելացնենք կիտրոնի հյութը և նոր կսկսենք հարել։ Եթե չեք ուզում ավելացնել կիտրոնի հյութ կամ չունեք, կարող եք փոխարինել աղով, մի պտխունց աղ ավելացնեք։ Սպիտակուցները այսպես փրփրեցին, հիմա քիչ-քիչ կավելացնենք շաքարավազ։ Շաքարավազը ավելացնելուց հետո կհարենք այնքան, մինչև որ ստանանք պինդ, փայլուն բեզը։ Բեզեն արդեն պատրաստ է, ստացվեց այսպիսի շատ գեղեցիկ, փայլուն և շատ կայուն բեզե, ամանի միջից չի թափվում։ Հիմա դեղնուցները պատրաքաղով մի քիչ այսպես կհարենք, այսինքն կխառնենք, հարել պետք չի։ Հիմա դեղնուցները քիչ-քիչ կավելացնեն բեզեի վրա։ Երբ դեղնուցները կավելացնենք, կվերջացնենք, կհարենք մոտավորապես 1 րոպե։ Հարիչը մեզ այլևս պետք չի։ Կպատրաստենք բիսկվիտի 4 բաղադրիչները, ալյուրին կավելացնենք 1 թեյ գդալ փխրեցուցիչ և վանիլին, և այս բոլորը լավ կխառնենք։ Հիմա պետք է ավելացնենք 4 զանգվածը, անպայման պետք է մաղել, կավելացնենք 2-3 անգամով, ամբողջ ալյուրը միանգամից չենք ավելացնում։ Հանգիստ, ներքևից վերև, արդեն կարելի ավելացնել կիտրոնի քերուկը, պետք է խառնել հանգիստ, որպեսզի խմորը չկորցնի իր թեթևությունը։ Ավելացնում եմ ալյուրի վերջին մասը և նորից խառնում ենք, այս անգամ պետք է խառնենք լավ, որ ալյուրի գնդիկներ չմնան խմորի մեջ։ Խմորն արդեն պատրաստ է, այսպիսի գեղեցիկ խմոր է ստացվել, և հիմա կլցենք կաթսայի մեջ։ Լցնում եմ խմորը կաթսայի մեջ, հիմա խմորը պետք է հավասարեցնել
կացայի մեջ, որպեսզի հետո հավասար բիսկվիտ ստացվի։ Հիմա այսպեսի չոպիկի օգնությամբ կարող ենք այսպես հավասարաչափ տարածել խմորը։ Այս ընթացքում դուրս կգան նաև պղպջակները, որոնք խմորի մեջ պետք չեն որ լինեն։ Կացանքը դնենք կրակին։ Կրակին անմիջապես դրել եմ կրակ ցրիչը, կրակն արել եմ շատ մարմանդ, փոքր կրակ է։ Հիմա կրակ ցրիչի վրա կդնեմ կացան, վրա կփակենք սրպիչով ամանի, ամանի սրպիչը ես նախապես խոնավեցրել եմ։ Խոնավությունը պարտադիր է, խոնավության հաշվի կացայի մեջ կառաջանա բուխ, որը կօգնի բիսկվիտին լավ բարձրանալու։ Հիմա կփակեմ կափարիչով, կափարիչը պետք է որ լավ նստի կացայի բերանը փակի լավ։ Հիմա կացայի վրա կդնենք մի այնպիսի աման, որի վրա հնարավոր լինի դնել ծանրոց, ես կդնեմ թեյնիկ ջրով, կարել է դնել ինչ-որ մի ծանր իր, որպեսի կացան լավ փակվի։ Այս վիճակում կթողնենք գազօջախին, մեզ անհրաժեշտ կլինի մոտավորապես 1 ժամ ժամանակ։ 1 ժամ անց կացայի բերանը կբացենք և չոպիկի օգնությամբ կստուգենք, պատրաստ է բիսկվիտը թե ոչ։ Արդեն անցավ ուղիղ 1 ժամ, խոհանոցում տարածվել է բիսկվիտի համեղ բույրը։ Այսպես ձեռք կտանք, երեսը արդեն չոր է լավ, ուրեմն արդեն պատրաստ է, կարող ենք համոզվելու համար չոպիկով մտցնել չոպիկը, առանց խմորի հետքերի է դուրս գալիս, ուրեմն բիսկվիտն արդեն պատրաստ է։ Նայեք, այս բիսկվիտի կողքերը դեռ չեն կարմրել, կարելի է թողնել մի քիչ, որպեսզի կողքերը կարմրեն, կամ եթե չեք սիրում կարմրած կողքերով բիսկվիտ, կարող եք հենց այսպես էլ հանել, ինքն արդեն պատրաստ է։ Այսպիսի տեսք ունի բիսկվիտը կացայի մեջ, հիմա ես այսպիսի 2 աման եմ պատրաստել, անմիջապես կացայի մեջ բիսկվիտը շուռ կտամ այս 2 ամանի վրա։ Այսպես կթողնեմ մի 15-20 րոպե, թող մի քիչ սառչի, հետո նոր կհանեմ կացայի միջից։ Հիմա բիսկվիտը կացայից կհանեմ և կդնեմ ցանցի վրա։ Հիմա դանակով մի քիչ կհեռացնեմ պատերից բիսկվիտը։ Շատ թեթև բիսկվիտ է ստացվել, հիմա կթողնեմ ցանցի վրա մինչև լավ պաղի։ Բիսկվիտն արդեն սառչել է սենյակային ջերմաստիճանին։ Բարձր բիսկվիտ է ստացվել, բարձրությունը 10 սանտիմետր, կարելի է կտրատել 5 շերտերի և արդյունքում կունենաք լավ բարձր տորտ։ Հիմա ես կկտրեմ և ցույց կտամ մեջտեղում ինչպիսին է ստացվել։ Շատ որակով բիսկվիտ է ստացվել, երբ այսպես սեղմում ես կողքերից և վրայից, ինքը զսպանակում է, այսինքն վերադառնում է իր նախնական դիրքը։ Նուրբ կիտրոնի հոտ ունի բիսկվիտը, այսպիսին է մեջտեղում ստացվել, շատ փափուկ է անչափ։ Այսօրվա համար նախատեսել էի այսքանը, հուսով եմ ձեզ դուր եկավ իմ բաղադրատոմսը, եթե հավանեցիք, ապա չեք մոռանում լայքել և բաժանորդագրվել իմ հայկական նորաստեղ ծալիքին։ Իսկ ես ինչպես միշտ ձեզ մաղթում եմ բարի օր, ուրախ տրամադրություն, մինչ նոր հանդիպում։